Նայեցի Շախմատիստի առաջի սերիան։ Ահա որ տպավորված էի, ոչ միայն վիզուալով, որտեվ ես այդ միշտ ասում եմ, Ռուսաստանում էլ նույն պրոցեսը գնաց, որ տեխնիկական թիմը շատ ավելի արագ է զարգանում, քան թե իմաստային։ Միշտ տենց է գնում ու ինչ որ պահից ինձ թվում է այդ տեխնիկական թիմը արդեն չի պատրաստ չի ինչ որ տուֆտա գործերով զբաղվի, արդեն ման են գալի նորմալ սցենարներ, սկսում է զարգանալ սա։ Խզարեց էսի, այս հիմնական հենց մեր առաջնային խնդիրն է, որ օքեյ, վիզուալի հարցը լուծեցինք, դա բայց հիմա կոնտենտի հարցն ենք լուծում։ Բայց ես հենց այդ էի ուզում ասել, որ Շախմատիստի առաջի սերիան սցենարային կողմից իդեալական գրված է։ Իրա դիսցիպլինան գրելու ինձ շատ իմ համար շատ տպավորիչ էր, որովհետև ես առաջի 10 րոպեից հասկացա ով է գլխավոր հերոսը, ով է իրան շրջապատում, ինչ կարգի մարդ է, թեման տեսավ, երբ որ ինքը նստում է ասում է կյանքում ամենակարևորը չափն է։ Ու նենց է նկարած, որ ես միանգամից լսում եմ, որ էսի սերիալի թեման առնելու, որ սա սերիալ մեզ պետք է սրանով զգացումը։ Հա։ Շախմատիստի սցենարը կարդացի այն ժամանակ, երբ որ դեռ նկարահանումները չէր սկսվել Շախմատիստի։ Շատ տպավոր, այդ որ քո ասած տպավորիչը իմ մոտ էլ էր նույնը, ու հետո երբ որ տեսա արդեն նկարահանման հենց հրապարակում ոնց է այդ ամեն ինչը տեղի ունենում, պրոֆեսիոնալիզմը շատ ուժեղ էր էլի։